Ողջույն։ Հայտնի է, որ նախադպրոցական կրթությունը երեխայի զարգացման կարևորագույն փուլն է, սակայն թե որքանով է այս հարցը կարևորվում մեր երկրում, ցույց են տալիս փաստերը։ Այն, որ անկախությունից ի վեր Հայաստանում փակվել, վերացվել, օտարվել և վաճառվել է 656 մանկապարտեզ, ամեն մեկն առնվազն 600-ից 800 քառակուսի մետր տարածքով արդեն իսկ խոսում է վերաբերմունքի մասին։ Միայն Երևանում 2000-ականների մանկապարտեզների շենքերի օտարման բուրըն շրջանում փակվել է 80 նախակրթարան, որոնց 70%-ը միայն կենտրոն և Արաբկիր համայնքներում։ Դրանց տեղերում այսօր էլիտար շենքեր են, խանութներ և առանձնատներ, իսկ թե որտեղ կուսանեն երեխաները մի երկրում, որն ունի 4 միլիոն դառնալու հավակնություն, դեռ հայտնի չէ, իսկ մանկապարտեզների շենքերն այսօր էլ դեռ օտարվում են և ծառայում որոշ օլիգարխների բիզնեսների զարգացմանը։ Հայաստանում գրեթե ամեն 4-րդ ընտանիք երեխային մանկապարտեզում տեղավորելու հարցի առաջ է կանգնած։ Եթե խորհրդային տարիներին Երևանում գործում էր շուրջ 240 մանկապարտեզ, ապա 2000-ականներից սկսած հակամանկապարտեզային տենդի հետևանքով այսօր մնացել է մոտ 160-ը։ Թե ինչու և ինչ տրամաբանության բազմաթիվ մանկապարտեզներ փակվեցին, իսկ դրանց տարածքներ նոտարվեցին, սեփականաշնորվեցին, վաճառքի գումարները լցվեցին որոշ պաշտոնյաների գրպաններ, դժվար չէ հասկանալ, սակայն փաստն այն է, որ դրա հետևանքով այսօր Երևանում 3000 երեխա, իսկ ոչ պաշտոնական տվյալներով 30000 երեխա զրկված է մանկապարտեզ հաճախելու և կրթության իրավունքի իրացման տարրական հնարավորությունից։ Փակված մանկապարտեզների ամենաթարմ ու աչքծակողը Երևանի Լենինգրադյան փողոցի բանուկ հատվածում տեղակայված Ամուր շիրությունն է, որը քաղաքի երբեմնի լավագույն մանկապարտեզներից մեկն էր, հայտնի Վերոնիկայի մանկապարտեզը։ Այն 2009 թվականին 50 տարի ժամկետով անհատույց տրվել է Ազգային ժողովի պատգամավոր գործարար Սամվել Ալեքսանյանի ընտանիքին, ու արդեն մի քանի տարի մանուկներին ծառայելու փոխարեն աղբակույտի է վերածվել։ 2009 թվականին անհատույց օգտագործման սեփականության իրավունքով անհատույց է տվել են Սամվել Ալեքսանյան բարեգործական բանը կազմակերպության ընտանիքին, այսինքն սիրուն, բան, կանաչի մեջ, երկու հրաշալի շենք, պայմաններ և հոյակապ մանկապարտեզ, ու 2012 թվականից մանկապարտեզի վրա կողպեքը կախված է, այն դեպքում երբ կա պայմանագիր, որով պարտավորվում է Սամվել Ալեքսանյան ընտանիքը այդ տարածքը, այդ շենքերում վերականգնել մանկապարտեզ, հիմնանորոգել և նորից վերականգնել նախադպրոցական կրթությունը։ Իդեպ կրթական հաստատությունների շենքերի օտարման և անհատույց տրման նոր տենդը նաև հիմա սկսվել։ 2017-ի դեկտեմբերի 14-ի կառավարության որոշմամբ Արթիկի թիվ 7 դպրոցի շենքը անհատույց տրվեց կրկին Սամվել Ալեքսանյանի դստերը, Աստղիկ Ալեքսանյանի ընկերությանը։ Դրան նախորդել էր հուլիսին կայացրած որոշումը, ըստ որի Երևանի Մայակովսկու անվան դպրոցի մասնաշենքերից մեկը տրվել էր Global Bridge ուսումնական կենտրոնին, որի ղեկավարն է վարչապետ Կարեն Կարապետյանի փեսայի, էներգետիկ ենթակառուցվածքների ու բնական պաշարների փոխնախարար Հայկ Հարությունյանի քույրը։ Սակայն մանկապարտեզների մասով հին որոշումների համար այսօր պատասխանատուներ չկան։ Զավեշտալին այն է, որ ըստ քաղաքապետարանի տվյալների մանկապարտեզների տարածքների նմանօրինակ բաշխումն արվել է մինչև 2009 թվականը, այսինքն մինչև Երևան համայնքի ձևավորումը, ինչը նշանակում է, որ ներկայիս իշխանությունները հեշտությամբ թոթափում են իրենց ուսերից կողոպտված մանկապարտեզների պատասխանատվության բեռը։ Այս պահին, երբ Երևանը համայնք է դարձել, այդ օրվանից սկսած որևէ մանկապարտեզ Երևան համայնքում չի փակվել։ Ընդհակառակը մեր քաղաքապետի ուշադրության կենտրոնում լինելով մանկապարտեզները, որքան հնարավոր է այս պահին խնդիրները ներկայացվելուց հետո անընդհատ առաջ է գալիս նմանատիպ երևույթներ նոր մանկապարտեզ հիմնելու և նոր մանկապարտեզներ ծրագրելու խնդիրը։ Ոնց կարող է այս պահին ներկայացվել մանկապարտեզ փակվելու խնդիր։ Կարծում եմ, դա այդպես չի, և ոչ թե կարծում եմ, վստահեցնում եմ, որ այդ նման բան չկա և որևէ մանկապարտեզ այս ընթացքում չի փակվել։ Հիմնականում մանկապարտեզներում չունենք տարածքներ, որոնք անհատույց տրված են ինչ-որ կառույցների, կամ եթե նույնիսկ մանկապարտեզը մեծ է և ինչ-որ հատված տրվել է ինչ-որ մի կառույցի, օրինական դաշտով դա որևէ գործընթացի չի խանգարել մանկապարտեզի գործունեությանը, եթե անգամ տրվել է, բայց այս պահին մենք չկա այդպիսի խնդիր, որ մանկապարտեզը տեղ չունի և մենք չենք կարողանում ընդունել երեխաներին։
Այս տարի ապրիլին հայկական ժամանակթերթի լրագրողի հարցմանն ի պատասխան քաղաքապետարանը նշել էր վարձակալությամբ հանձնված տարածք ունեցող ընդամենը 4 մանկապարտեզի մասին։ Նշվում է նաև, որ մանկապարտեզների տարածքների բոլոր ազատ հատվածները տրամադրվել են բացառապես նախադպրոցական ուսումնական կրթություն իրականացնելու նպատակով։ Բացառությամբ 105 նախադպրոցական ուսումնական հաստատության տարածքի, որը դեռևս 2007 թվականից ի վեր զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության կենտրոնը։ Մինչդեռ օրինակ Երևանի քաղաքապետարանի կայքում 2010 թվականի Երևանի զարգացման տարեկան ծրագրի նախադպրոցական կրթությանը նվիրված հատվածում գրված է, որ նախադպրոցական 47 ուսումնական հաստատություններում վարձակալությամբ տեղակայված է 106 կազմակերպություն, որից 56-ը տարածքն օգտագործում է բացարձակ անհատույց, 31-ի գումարը տնօրինում են վարչական շրջանները, 14-ին համապատասխան ուսումնական հաստատությունները, 5-ին էլ անհայտ է։ Հաջորդ տարիների ծրագրերում, սակայն, մենք որևէ նման տեղեկություն չկարողացանք գտնել։ 2013 թվականին Բաղշյանի հարցմանն ի պատասխան քաղաքապետարանից ներկայացրել են այն մանկապարտեզների ցանկը, որոնց տարածքների մի հատվածը վարձակալության է տրված։ Ըստ այդմ, Երևանի 5 վարչական շրջաններում անհատույց մանկապարտեզների տարածքներ են տրամադրվել երկրապահ կամավորականների միությանը, իդեպ դրանցից մեկը, որը տեղակայված է Մալացիա Սեբաստիա համայնքում, ընդգրկում է շուրջ 800 քառակուսի մետր։ Տարբեր համայնքներում մանկապարտեզների տարածքներից վարձակալության են տրվել անհատ ձեռներեցների, կրոնական կազմակերպությունների, բիզնես ծրագրերի և կրթական գործունեության հետ որևէ առնչություն չունեցող ընկերությունների։ Կան վարձակալությամբ տարածքներ տրված ընդհուպ 99 տարով։ Անցյալ տարվա օգոստոսին մանկահասակ երեխաների ծնողներն ահազանգեցին, թե երեխաներին հրաժարվել են հերթագրել մանկապարտեզներում։ Փաստորեն քաղաքապետարանը մանկապարտեզների հերթերում սպասող երեխաների թվի կրճատման խնդրի լուծման բանաձևը գտավ երեխաներին նախապես չհերթագրելու միջոցով։ Միևնույն ժամանակ վստահեցնելով, որ երեխաներն իրենց ճիշտ ժամանակին հնարավորություն կունենան հաճախել մանկապարտեզ։ Այն մանկապարտեզները, որոնք ունեին կրտսեր առաջին տարիքի խմբեր, նրանք ընդունեցին նաև 15 թվականի երեխաներին, և ծնողների անհանգստությունը, թե ինչու երեխաները չեն ընդունվում մանկապարտեզ, երբ նրանց արդեն իսկ 15 թվականի ծնվածները, դրանք այն մանկապարտեզներն էին, որոնք չունեին իրավունք կրտսեր առաջին տարիքի երեխաներ ընդունելու։ Մնացած բոլոր երեխաները հերթագրման նախապայմանից ելնելով կարողացան ընդունվել մանկապարտեզներ։ Մենք սպասելու ենք երեխայի 3 տարին լրանալու գործընթացին, կլրանա անպայման այդ ամիսների երեխաները եւս կընդունվեն մանկապարտեզներ։ Երևանի ավագանույն ելք դաշինքի անդամ Անահիտ Բաղշյանի կարծիքով, սակայն, երեխաների հերթագրումն այս կերպ կազմակերպելն արդեն իսկ օրենքի խախտում է։ Նախադպրոցական տարիքը սահմանվում է 0-ից մինչև 6 տարեկան։ Այդ նշանակում է ծնողն է որոշելու իր այս տարիքի երեխային տա մանկապարտեզ թե չտա։ Համայնքը պարտավոր է հաշվառել։ Հաշվառել նշանակում է ցուցակագրել, որպեսզի համայնքը իմանա իր ցուցակագրված երեխաներին, որ այսօր դեռ 1 տարեկան են, 2 տարեկան են, 2 տարի հետո, 3 տարի հետո քանի տեղ մանկապարտեզում պատրաստի, որպեսզի հերթը պակասի։ Այսօր հետևյալ սկզբունքով են առաջ գնում։ Չկա հերթի ցուցակ, չկա պրոբլեմ։ Հերթագրված չի երեխան, չկա երեխան։ Սակայն հերթի ցուցակի բացակայությունը միևնույն է հարցի լուծում չէ։ Ինչպես սոցիալական ցանցերում քննարկումները, այնպես էլ լրատվամիջոցների լուսաբանումները ևս մեկ անգամ ապացուցում են, որ մայրաքաղաքում առկա մանկապարտեզները չեն բավականացնում երեխաներին։ Եթե նույնիսկ մանկապարտեզներում հերթեր էլ չկան, ապա դրանք գերբեռնված են, ու եթե յուրաքանչյուր խմբում երեխաների թիվը գոնե 25-ը չպետք է գերազանցի, ապա կան մանկապարտեզներ, որտեղ ըստ ծնողների նույնիսկ 40-ից էլ ավել են։ Որոշ մանկապարտեզներում ըստ ծնողների ահազանգերի սահմանափակ տեղի հետևանքով երեխաները չեն կարողանում քնել ցերեկը, մինչդեռ մասնագետները փաստում են, որ այդ տարիքի երեխաների համար ցերեկային քունը աճի կարևորագույն գործոններից է։ Մանկապարտեզներում խնդիրները չափազանց շատ են՝ գերբեռնվածությունից մինչև որակյալ սննդի ապահովում կամ կրթական ծրագրեր ու դաստիարակման բռնի մեթոդներ, սակայն այս ամենին հասնելու համար դեռ պետք է ընդունվել մանկապարտեզ։ Իդեպ
հերթերը շրջանցելու գործուն մեխանիզմ է կաշառքը, որն ամենատարածվածն է, սակայն սրա մասին լռում են, քանի որ երկուստեք ձեռնտու գործարք է։ Մեզ հաջողվեց պարզել միայն կաշառքի միջին գները։ Պետական մանկապարտեզ երեխային տեղավորելու համար սովորաբար պահանջում են 100-ից 200 դոլար, կախված տեղից, մանկապարտեզի որակից եւ վիճակից։ Հատկանշական է, որ Հայաստանի Հանրապետության կրթության զարգացման 2011-2015 թվականների պետական ծրագրով նախատեսված էր, որ մինչև 2015 թվականը նախադպրոցական տարիքի երեխաների 90%-ին ապահովել մանկապարտեզներում կրթություն ստանալու հնարավորությամբ։ Մինչդեռ այսօր Հանրապետության մակարդակով լավագույն դեպքում կարելի է խոսել 28%-ի մասին, Երևանում 57%-ի։ Խնդրի լուծման հետազոտումը հաճախ պատճառաբանում են ֆինանսական միջոցների բացակայությամբ, մինչդեռ փաստացի խնդիրն առավելապես քաղաքական կամքի դաշտում է։ Սամվել Ալեքսանյանից հետ ի վերցնեն։ Սա քաղաքական, իհարկե քաղաքական։ Մանկապարտեզների տարածքներ կան, որ այսօր բարձի թողի են, նույնիսկ սեփականաշնորհված են, ել չեմ ասում սեփականաշնորհված, որ դրանք կարելի է կարգի բերել եւ այնպես անել, որ յուրաքանչյուր Երևանի յուրաքանչյուր երեխա 0-ից 6 տարեկան անպայման գնա մանկապարտեզ եւ իր իրավունքը իրացնի։ Իհարկե քաղաքական լուծումը նաեւ պատժել է տարբեր տարիներին շենքերը վաճառած պաշտոնյաներին, պահանջել գումարներն ու այդ գումարներով վերանորոգել չգործող մանկապարտեզները։ Քաղաքական կամքը, սակայն, ինչպես այլ ոլորտներում գրեթե չկա։ Չնայած Բախշյանը մատնանշում է մեկ դրական նախադեպ, երկարատև ու հետևողական պայքարից հետո Երևանում հնարավոր է եղել մեկ մանկապարտեզ փրկել ու վերադարձնել մանուկներին։ Միակ մանկապարտեզը, որ ետենք վերցրել, թիվ մեկ մանկապարտեզը քաղաքապետի ջանքերով ետենք բերել, եւ այսօր այդ մանկապարտեզը գործում է քաղաքի կենտրոնում։ Շատ լավ վերանորոգեցին, հիմնանորոգեցին քաղաքապետարանի ուժերով եւ այսօր գործում է եւ այդքան ժողովուրդ շնորհակալ է։ Հիմա մնում է, որ շատ մարդկանց ասեն հնարավորություն տանք ասեն շնորհակալություն քաղաքապետ կամ քաղաքապետարան կամ իշխանություն։ Շնորհակալություն հայտնելու առիթներ թերևս հաճախ չենք ունենալու, քանի դեռ Հայաստանի համայնքների 44%-ը մանկապարտեզ ընդհանրապես չունի, իսկ երեխաների շուրջ 60%-ը դեռևս զրկված է կրթության կարևորագույն իրավունքից։ Մնաք բարյավ։